Այժմ 3 գումարած 3-ի մասին։ Թեհրանում կայացած 3 գումարած 3 ձևաչափով հանդիպման արդյունքներով Հայաստանի, Իրանի, Ռուսաստանի, Թուրքիայի և Ադրբեջանի արտգործնախարարներն ընդունել են 9 կետից բաղկացած համատեղ հայտարարություն։ Հայտարարության մեջ ասված է. Հաշվի առնելով երկրների միջև փոխադարձ շահերի և բարիդրացիության վրա հիմնված բարեկամական հարաբերությունների զարգացման կարևորությունը ընդգծվել է վեճերի խաղաղ կարգավորման ինքնիշխանության քաղաքական անկախության, տարածքային ամբողջականության, միջազգայինորեն ճանաչված սահմանների անխախտելիության, անձրմխելիության և ներքին գործերին չմիջամտելու, սպառնալիքների կամ ուժի կիրառման արգելման կարևորությունը և ՄԱԿ-ի կանոնադրության բոլոր սկզբունքների հիման վրա մարդու իրավունքները հարգելու կարևորությունը։ Երկրորդ կետ. Միջազգային տարբեր խնդիրների վերաբերյալ իրենց տեսակետներն արտահայտելով քննարկվել են տարածաշրջանի առավել կարևոր խնդիրները և ընդգծվել այնպիսի հարթակների կարևորությունը, ինչպիսին է 3+3 խորհրդակցական տարածաշրջանային հարթակը, տարածաշրջանի երկրների միջև կառուցողական երկխոսության և փոխշահավետ համագործակցության հաստատման հնարավորություններ ընձեռելու հարցում։ Երրորդ, ընդգծվել է տնտեսական համագործակցության դրական ազդեցությունը փոխվստահության, ժողովուրդների բարեկեցության և տարածաշրջանի կայունության ամրապնդման վրա։ Չորրորդ, կարևորվել է մշակութային համագործակցությունը մարդկանց միջև շփումները և համատեղ ծրագրերը կրթության, գիտության, զբոսաշրջության, մշակույթի և սպորտի ոլորտներում։ Հինգերորդ, տարածաշրջանի կայուն խաղաղության և տնտեսական զարգացման ամրապնդման նպատակով կողմերն ամրապնդելու են երկկողմ և բազմակողմ խորհրդակցություններն ու փոխգործակցությունը։ Նախարարները ողջունել են տարածաշրջանի բոլոր երկրների միջև հարաբերությունների կարգավորման և զարգացման շարունակական գործընթացները։ Յոթերորդ, դրական գնահատելով հանդիպման արդյունքները, նախարարները հաստատել են Վրաստանի իրավահավասար մասնակցության համար հարթակի բաց լինելը։ 8-րդ, նախարարները նաև մտքեր են փոխանակել Գազայի հատվածում տիրող իրավիճակի շուրջ և ընդգծել անմեղ քաղաքացիական անձանց վրա հարձակումներն անհապաղ դադարեցնելու անհրաժեշտությունը։ 9-րդ, Հայաստանի Հանրապետության, Ադրբեջանի Հանրապետության, Թուրքիայի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարները շնորհակալություն են հայտնել Իրանի արտգործնախարարին ընդունելության և այս հանդիպման բարեհաջող անցկացման համար։ Նշվում է, որ նախարարները պայմանավորվել են 3+3 ձևաչափով հաջորդ հանդիպումն անցկացնել Թուրքիայում։ Հանդիպման օրը կհամակարգվի դիվանագիտական ուղիներով։